Երևանում մեկնարկել է ինտերնետ կառավարման Հայաստանյան 8-րդ համաժողովը, օրակարգում ոլորտի զարգացման խնդիրներն են։ Հայաստանի թվային զարգացման ընթացքը, ինտերնետի զարգացման հնարավորությունները, ռիսկերին դիմակայելու ճանապարհներն ու այս ամենի համընդհանուր վերլուծությունը ինտերնետ կառավարման Հայաստան 8-րդ համաժողովի գլխավոր թեմաներն են։ Համացանցն այսօր գրավել է ամբողջ աշխարհը, և այս համատեքստում թվային փոխակերպումը ներկայում անխուսափելի գործընթաց է։ Այս առումով Հայաստանի կառավարության առաջնահերթություններից է թվային արդիական միջավայրի ստեղծումը, պետական կառավարման բոլոր ոլորտներում գիտելիքների և տեխնոլոգիաների հիման վրա հուսալի, անվտանգ, բարձրորակ և մրցունակ ծառայությունների ապահովումը, որոնք ուղված կլինեն տնտեսության զարգացմանը և բնակչության կյանքի որակի բարձրացմանը։ Այս նպատակին հասնելու համար կառավարության հնգամյա ծրագրում հստակ նախանշված են միջոցառումներ, օրինակ ինչպիսիք են նույնականացման արդիական համակարգի ներդրում, հանրային ծառայությունների թվայնացում, դրանց առցանց հասանելիության ապահովում։ Ինտերնետ կառավարման Հայաստանյան համաժողովները կազմակերպվում են Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, ինտերնետ հանրության և ինտերնետ հասարակության Հայաստան հատված հասարակական կազմակերպությունների համագործակցությամբ։ Ինտերնետը ծով չունեցող երկրների համար մի ծով է ներկայացնում, դա արդեն թևավոր խոսք է կարծես թե դարձել։ Եվ այն երկրները, ովքեր այդ ծովը չունեն, ովքեր որ խնդիրներ ունեն արտահանման, խնդիրներ ունեն ակտիվ տնտեսական հարաբերությունների ինտերնետի հայտնվելու հետ, իրենք ունենում են ահռելի մեծ հնարավորություններ։ Ինտերնետի նշանակությունը Հայաստանի համար ուղղակի չի կարելի, ինձ թվում է մենք դեռ չենք էլ գնահատում այդ կարևորությունը։ Թվայնացման գործոնը Հայաստանում, այս 4-րդ թվային հեղափոխությունը էլ ավելի մեծ հնարավորություններ կարող են տալ Հայաստանի համար, որը ունի շատ մեծ ռեսուրսներ, նույնիսկ չգիտակցելով, որ այն ունի։ Ինտերնետ հանրություն հասարակական կազմակերպության խորհրդի նախագահը ոլորտում առկա մի քանի մարտահրավերներ է առանձնացնում։ Առաջինը դա անվտանգությունն է, և կա մի կազմակերպություն, ԵՎՆ report.com, որը հրապարակում է բոլոր հարձակումները Հայաստանի ինտերնետ ոլորտի վրա, և դա ուղղակի ապշեցիչ ցուցանիշներ են, ինչպես ազերի հակերները ուրեմն վտանգում են Հայաստանի անվտանգությունը։ Կառավարության 2021-2026 թվականների ծրագրերի համաձայն Հայաստանի բնակավայրերի 80%-ը կապահովի լայնաշերտ ինտերնետով։ Ոլորտի մասնագետները բարձրացրեցին նաև սահմանամերձ համայնքների բնակչության ֆինանսական հասանելիության բացակայության հարցը։ Յուղական և փոքրավանների ժողովուրդը չի կարող վճարել ամսական 8,000 դրամ, որպեսզի ունենա ինտերնետ։ Մեր ռեզերվը մարզերում է գտնվում, և մենք աշխատելով մարզերի հետ տեսնում ենք, որ մարզերում երեխաները ավելի մոտիվացված են, ավելի մեծ ցանկություն ունեն, եթե մենք կարողանանք տրամադրենք մեր մարզերի ուրեմն երիտասարդներին ինտերնետի հասանելիությունը, լայնաշերտ ինտերնետի, մենք կարողանանք հաղթահարել Հայաստանի պրոբլեմները։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության փոխնախարար Ավետ Պողոսյանը, խոսելով համաժողովում քննարկվող թեմաներից, առանձնացրեց ինտերնետ կառավարման մոտեցման հարցը։ Ինտերնետ կառավարման երկու մոտեցումներ կան, փիլիսոփայական, այսպես ասած, մեկը ուղղահայացն է, մեկը հորիզոնական է։ Մեր տեսակետն այն է, որ հորիզոնական կառավարման մոդելը, որը որ Հայաստանը կիրառում է իր ինտերնետ, ուրեմն ինտերնետի կառավարման համար, եւ զգալի մասը աշխարհի այդպես է այսօր առաջնորդվում, հենց այդ մոդելով էլ պետք է շարունակվի։ Այդտեղ իհարկե իհայտ են գալիս անվտանգային մարտահրավերներ, որոնք նույնպես այդ մոդելի շրջանակներում մեր խորին համոզմամբ հնարավոր է լուծել։ Կիզակետում է Հայաստանի թվային զարգացման և վերափոխման խնդիրները։ Որ ազգային ժողովը վերահսկողական աշխատանքի իրականացում մեծապես հիմնվում է ռազմավարությունների իրագործման վրա։ Հիմա գոյություն ունի թվայնացման ռազմավարությունը, ինչքան էլ որ որոշ գործընկերներ ասեն, որ այն պիտի վերափոխվի, զարգանա և այլ և այլ, այն օրենք է, որը ընդունված է և հասանելի է հասարակության բոլոր շերտերի համար։
անհրաժեշտ է, որ այնտեղ նշված ամեն ինչը իր ժամանակին արվի։ Համաժողովում քննարկվեց նաև արհեստական բանականությունը կրթական և ուսումնական գործընթացներում կիրառելու հանգամանքը։ Ներկայացվեց դրա բացասական ու դրական կողմերը։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։